Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին առաջնահերթ օգնությունը բնակարաններով ապահովելն է։ Ծրագրավորել ենք Սյունիքի մարզում Տաթև համայնքի Սվարանց գյուղը, նախատեսել ենք 3-2 հեկտար տարածք 20 տուն կառուցելու համար։ Տնամեր ցողերը 1000 քառակուսի մետր, տները 4 սենյակառույցները 100 քառակուսի մետրի սահմանում, 3 սենյակառույցները 80, առաջնահերթությունը տալու է գյուղաբնակ բազմազավակ ընտանիքներին, որպեսզի նոր տեղափոխված ընտանիքները ընդգրվեն գյուղին։ Ծրագիր ունենք ամեն ընտանիքին տրամադրենք գյուղատեսական կենդանիների գաղաքանակ որոշ, ամեն մեկը իր տարածքում, որպեսզի գոմ չսարքի գյուղի հարագից տարածքում, կամ նոր գոմեր սարքենք, կամ հիները վերանորոգենք, տրամադրենք, որ մարդիկ զբաղվեն անասնապահությամբ։ Որպեսզի գյուղաբնակները, որ հիմա ապրում են Սվարանցում, իրանք էլ զգան փոփոխություն։ Գյուղում տեխնիկա չկա, որպեսզի վարելահողերը մշակեն, մենք օգնենք տեխնիկայով, տեխնիկա չունեն, որ խոթակները կազմակերպեն, այդ հարցերը փորձում ենք լուծել։